Քաղաքականությանը հետևելն ավելի հետաքրքիր է, քան դրանով զբաղվելը։ Հետաքրքիր հաղորդում հետաքրքրվող մարդկանց համար։ Հետևում ենք ներքին քաղաքականությանը։ Երկար ժամանակ մեր իշխանությունները բարձր հարթակներից խոսում էին աննախադեպ ընտրությունների մասին։ Ընտրությունները դեռ պարզ չեն, բայց քարոզարշավը բոլորովին էլ աննախադեպ չէ։ Հերթական, հիստերիկ միջադեպներով հարուստ, ծեծ ու ջարդով ու բամբասանքներով համեմված։ Ընտրական օրենսգրքում բարեփոխումներ արեցին։ Պարզվում է, բարեփոխվել է նաև կաշառք տալու համակարգը։ Նախկին 5000 դրամի փոխարեն այժմ տալիս են նվազագույնը 8000 ու հետն էլ քաղցր մուրաբա, ջեմ, անուշահոտ եւ այլն։ Մեր գործընկեր Յանա Շահրամանյանը կաշառք ստանալու համար երբեք այս կամ այն քաղաքական ուժի շտաբ չի գնացել։ Փոխարենը իրենց տանը հյուրընկալել է գրեթե բոլոր քաղաքական միավորների ներկայացուցիչներին։ Այժմ նա տաղավարում է։ Պատմում են ինչպես է ընդհանրապես գործընթացը տեղ ունենում։ Մեր թաղամասում կան ստաբիլ մարդիկ, ովքեր ստաբիլ ունեն, այսպես ասած, սեզոնային աշխատանք, դա ընտրակաշառք առաջարկելն է ամեն ընտրություններից առաջ։ Արդեն բոլորը գիտեն, որ ասենք, այսինչ մարդը ԲՀԿ-ի համար է գալու խնդրի, այսինչ մարդը ՀԿ, ես ինչ մարդը ՀԱԿ-ի համար։ Դեռևս ճիշտն ասած կողմնապահություն չստացվի, բայց ինչ կա այդպես եմ ասում, ընդդիմադիր դաշտից առաջարկներ չեն եղել։ Առաջարկվել է ԲՀԿ-ի ու ՀՀԿ-ի կողմից կաշառք, ԲՀԿ-ն 10000 դրամ, ՀՀԿ-ն 8000, ոգում են անձնագրեր եւ հավաքված անձնագրերի դիմաց առաջարկում գումար։ Դե իհարկե մենք հրաժարվեցինք, բայց ընտանիքներ կան, որոնք մեծ սիրով բարգավաճից եւս եկել դեռ։ Բարգավաճից չեն գալիս տներով, բարգավաճից փորձում են ավելի կոպիտ ասած փակ կազմակերպել դա, այսինքն ոնց որ ավելի հիերարխիկ է տեղի ունենում այդ մարդը, որը որ ընդհանուր process-ն է ղեկավարում, ունի ամեն մի շենքում իր յենթական, այսպես ասած, եւ այդ յենթական պատասխանատու է տվյալ շենքի անձնագրերի համար, այնպես ստացվեց, որ մի թեզակ ջունգլիներում բաժանում է լինում այդպիսի բանը, եթե նայմանում է, որ այդ շենք արդեն այցելել է ՀՀԿ-ի մարդը, կոպիտ ասած, ինքը էլ այդ շենք չի գնում, որովհետեւ մտածում է, որ մարդիկ արդեն իսկ բան են արել, ու դրա համար ընտրակաշարքների ոնց որ բան լինի, աճուրդ լինի, եթե տեսնում է ՀՀԿ-ն 8000 է առաջարկել, ինքը արդեն 10000 դրամ առաջարկով եկել, եւ ճիշտ ասած առավոտյան այսօր մի քիչ ուշ եկա գործի, մի հետաքրքիր զրույցի ականատես եղա, մեր հարևաններից մեկը, հարևանուհիներից մեկը եկել էր մեր տուն եւ ասում էր, ափսոս, ես անձնագիրս արդեն ՀՀԿ-ի համար եմ տվել, 8000 ստացա, բայց պարզում էր, որ ԲՀԿ-ն 10 էր առաջարկում, այսինքն այդպիսի դեպքեր են լինում, որ մարդիկ ափսոսում են, որ 2000 դրամ կորցում են, ինչ վերաբերում է, սակայն որպես լրագրող եթե անդառնամ, ինձ թվում է ուղղակի ծիծաղելի գործընթաց է։ Բոլոր նրանք, ովքեր այնուամենայնիվ պատրաստվում են կաշառք վերցնել, մեր գործընկեր Յանա Շահրամանյանը խորհուրդ է տալիս դա անել ընտրություններից անմիջապես առաջ, անգամ այդ օրը։ Ասում են, սպասվում է գների աննախադեպ աճ։ Եվս մեկ խորհուրդ, արդեն մեզնից ու հայրենի օրենսդրությունից, քրեական օրենսգրքի 154 հոդվածի երկրորդ մասը սահմանում է, թեկնածուներից որևէ մեկի օգտին, կողմ կամ դեմ քվեարկելու, ընտրություններին մասնակցելու կամ դրանից հրաժարվելու պայմանով թեկնածուներից անձապ կամ միջնորդի միջոցով կաշառք ստանալը պատժվում է տուգանքով, նվազագույն աշխատավարձի 500 ապատիկից 700 ապատիկի չափով կամ ազատազրկմամբ 1-3 տարի ժամկետով։ Բայց նույն հոդվածը նաև սահմանում է, եթե այնուամենայնիվ կաշառք վերցրել եք ու որպես Հայաստանի Հանրապետության գիտակից ու ազնիվ քաղաքացի փոշմանել դրա համար, հաջորդող 3 օրերի ընթացքում կարող եք հաղորդում տալ և դատախազի հրամանով հրախուսողական մոտեցում ցուցաբերելով ազատվեք պատասխանատվությունից։ Այ այսպիսի օրենսդրական պաթոս։ Այսքանը լրատվական ռադիոյի եթերում ներքին քաղաքականություններ, խոսափողի մոտ Այգու Հիմինասյանն էր։ Մի փոխեք ալիքը, հաջողություն։